Ստուգում շվեդական հեքիաթ։ Սկոնում հայտնի իշխան է եղել։ Նա ունեցել է 3 գեղեցկուհի աղջիկ։ Հասնում է նրանց ամուսնանալու ժամանակը, եւ հայրը նրանց համար այնպիսի փեսացուներ է գտնում, որ ոչ հարստությամբ եւ ոչ ազնվականությամբ չեն զիջում իր աղջիկներին։ Ավագն ամուսնանում է կոմսի հետ, միջնեկը մարկիզի, իսկ կրտսերը բարոնի հետ։ Աղջիկներն ամուսինների հետ գնում են իրենց դղյակները, իսկ հայրը մնում է մենակ։ Այսպես անցնում է որոշ ժամանակ, եւ իշխանը տեսնում է, որ ծերությունը մոտենում է։ Մազերը սպիտակում են եւ մահն արդեն թիկունքին է։ Սկսում է մտածել, թե ինչպես իր ամբողջ հարստությունը արդար բաժանի աղջիկների միջև, որպեսզի չսխալվի։ Որոշում է նրանց փորձել։ Եվ ահա նա ցնցոտիներ է հագնում, երեսին մուր է քսում, կիսով չափ կորանում, մուրացկանի տոպրակը գցում ուսը, ցուպը բռնում եւ ընկնում ճամփա։ Գալիս է նա ավագ դստեր, կոմսուհու դղյակը, դուռը ծեծում եւ ողորմություն է խնդրում։ Նրան ընդառաջ է գալիս աղախինն ու ասում է. «Ծերուկ, ես քեզ ուրախությամբ կօգնեի, բայց չեմ կարող։ Մեր կոմսուհին շատ խիստ կարգադրել է բոլոր թափառականներին եւ մուրացկաններին վզակոթին տալով դուրս վռնդել։ Իսկ դու համենայն դեպս այստեղ հրավիրիր քո այդ տիրուհուն, սիրելի աղջիկս», ասում է ծերուկը։ Մարդիկ ասում են, որ ձեր կոմսուհին շատ գեղեցիկ կին է, եւ եթե ինձ այստեղ ողորմություն էլ չտան, ես գոնե կհիանամ կոմսուհու գեղեցկությամբ։ Այ թե ինչ աշխույժ ծերուկ ես, ծիծաղում է աղախինը։ Էլ բան ու գործ չունես, որ կոմսուհիով հիանաս։ Դե լավ, թող կլինի քո ասած։ Աղջիկը վազում ու կանչում է իր տիրուհուն։ Ինչ է պետք քեզ, հարցնում է ծերունուն կոմսուհին։ Ես ուզում եմ հիանալ քո գեղեցկությամբ։ Ահա թե ինչ, բղավում է կոմսուհին։ Ողորմություն տալ քեզ նման թափառաշրջիկին։ Դուք իզուր եք երկրի վրա ման գալիս։ Ես եթե թագավորի տեղը լինեի, կհրամայեի բոլորին կախել։ Թեև դու լավիկն ես, բայց անսիրտ ես, ասում է ծերուկը։ Ինչպիսին էլ որ լինեմ, ես քեզ ողորմություն չեմ տա։ Կամ թե սպասիր, իմ տանը քեզ համար մի բան կճարվի։ Կոմսուհին վազում է իր սենյակը եւ այնտեղից բերում մի պարան։ Ահա, վերցրու այս պարանը, ասում է նա ծերունուն։ Գնա անտառ եւ կախվիր պատահած ծառից, որպեսզի իմ աչքը քեզ այլևս չտեսնի։ Ծերուկը շատ է տխրում։ Սիրտը մղկտում է եւ նա գնում է միջնակ աղջկա, մարկիզուհու մոտ։ Թակում է նրա դղյակի դարպասն ու ողորմություն խնդրում։ Նրան ընդառաջ է գալիս աղախինն ու ասում է. «Ծերուկ, ես քեզ ուրախությամբ կօգնեի, բայց չեմ համարձակվում։ Իմ տիրուհին շատ խիստ է եւ հրամայել է բոլոր մուրացկաններին դուրս վռնդել»։ Բայց ծերուկը թախանձագին խնդրում է իր մոտ կանչել մարկիզուհուն։ Այսպես հայտնվում է մարկիզուհին ու հարցնում. «Ինչ է քեզ պետք, ծերուկ»։ Ես ուզում եմ քո գեղեցկությամբ հիանալ եւ մի կտոր հաց խնդրել։ Այդ ժամանակ մարկիզուհին հացի փոխարեն բերում է մի քար եւ նրան մաղթում այդ քարով խեղդվել, որպեսզի երկրի երեսին իզուր տեղ չգրավի։ Հայրը շատ է տխրում, որ այդպիսի անսիրտ աղջիկ ունի։ Հետո գնում է կրտսեր աղջկա մոտ։ Բարոնուհու դղյակն է հասնում ուշ երեկոյան, թակում է դարպասն ու ողորմություն խնդրում։ Նրան ընդառաջ է դուրս գալիս աղախինն ու ասում. «Ներս եկ, պապիկ, նստիր, հանգստացիր։ Հիմա ես իմ տիրուհուն կկանչեմ այստեղ։ Նա շատ բարի է եւ ոչ մի աղքատի դուրս չի թողնում»։ Այդ պահին դուրս է գալիս ինքը, բարոնուհին, եւ ծեր մուրացկանին տեսնելով ասում է. «Ներս եկ, պապիկ, կուտես, կտաքանաս։ Ես քեզ խղճում եմ, քո տարիքում, ինչպես երևում է, հեշտ չէ ուրիշների դռները գնալ եւ ողորմություն խնդրել»։ Եվ բարոնուհին աղախնին կարգադրում է մի կուշտ կերակրել նրան, հետո նրան տանել ննջարան եւ քնեցնել։ Իսկ առավոտյան, ասում է բարոնուհին, ես քեզ համար որոշ հագուստ կպատրաստեմ, որ դու քո այդ ցնցոտիներից չմրսես երբեք։ Աղախինը կերակրում է ծերունուն եւ տանում գիշերելու, ուր քնած է լինում բարոնուհու փոքրիկ տղան։
Ծերուկին պարկեցնում են փափուկ անկողնում։ Իսկ մուրացկանը սպասում է կեսգիշերին։ Ականջ է դնում, տեսնում, որ բոլորը քնել են։ Գաղտնի մոտենում է բարոնուհու փոքրիկ երեխային, փաթաթում վերմակի մեջ ու քնած վիճակում տանում իր տունը։ Առավոտ վաղ դղյակում բոլորն արթնանում են։ Արթնանում և տեսնում են, որ մուրացկանն անհետացել է։ Տեսնում են, որ երեխան նույնպես չկա։ Դղյակում սկսվում է մի իսկական իրարանցում։ Լաց ու կոց։ Սկսում են երեխային փնտրել։ Տակնուվրա են անում բոլոր թփերը, ճանապարհները, առվակները, բայց իզուր տղայի հետքը անգամ չկար։ Որոշ ժամանակ հետո ազնվազարդ ծեր բարոնը 3 աղջիկներին հրավիրում է իր դղյակը։ Հրավիրում է, որպեսզի ժառանգությունը բաժանի նրանց միջև։ Նրանք գալիս են իրենց ամուսինների հետ, բոլորն էլ ուրախ ու գոհ։ Միայն բարոնն էր մռայլ, իսկ բարոնուհին շարունակ լաց էր լինում։ «Ինչ է պատահել, աղջիկս», հարցնում է նրան իշխանը։ «Երեխաս կորել է», պատասխանում է բարոնուհին, իսկ արցունքները նրա աչքերից հոսում են առվակի պես։ «Լաց մի լինի», ասում է հայրը, «գուցե ամեն ինչ լավ կլինի»։ Քույրերն էլ իրենց ձևով սփոփում են նրան։ «Ինչ ես դու էլ մի կաթնակերի համար քեզ տանջում», ասում են նրանք։ «Այդ երեխաները միայն գլխացավանք են։ Եթե մեր երեխաները կորչեին, մենք միայն կուրախանայինք»։ Ծերունի հայրը լսելով այդ խոսքերը միայն գլուխն է օրորում, իսկ բարոնուհին ավելի շատ է արցունք թափում։ Եվ ահա նրանք նստում են սեղանի շուրջը։ Սպասավորները բերում են 3 ծածկված պնակներ, դնում են կոմսուհու և բարոնուհու առջև։ Կոմսուհին վերցնում է կափարիչն ու տեսնում, որ պնակի մեջ դրված է մի պարան։ Այն նույն պարանը, որ ինքը տվել էր ծեր աղքատին։ Մարկիզուհին բացում է պնակը և տեսնում, որ այնտեղ դրված է այն քարը, որով ինքը աղքատին պատվիրել էր խեղդվել։ «Ահա աղջիկներս, ես ձեզ եմ վերադարձնում ձեր նվերները։ Դուք դրանք ինձ նվիրեցիք, երբ ես եկա ձեզ մոտ ողորմություն խնդրելու։ Դուք ոչ սիրտ ունեք և ոչ էլ բարություն։ Դրա համար ես ձեզ զրկում եմ ժառանգությունից։ Իսկ իմ ամբողջ հարստությունը ես տալիս եմ իմ կրտսեր աղջկան, նրան, ով միշտ պատրաստ է մարդկանց հետ կիսելու իր ունեցածը։ Եվ մի նվեր էլ ես հանձնում եմ նրան»։ Այստեղ բացվում են դռներն ու դայակը ներս է բերում բարոնուհու որդուն։ Աղջիկը նետվում է դեպի երեխան, նրան գրկում ու լաց լինում, այս անգամ արդեն ուրախությունից։ Եվ ծերուկը կրտսեր աղջկան դարձնում է իր միակ ժառանգորդուհին։